Vitamina Kumbi Hamirga Insragreda, Peter Varinin, Moskva, Surikov Holi Voske Hamirgasra, Peter Varitas Nerekin Yeftas Nehingin, Amuna, Glendale Beyond the Stars Hamirgasra. He was bad yesterday. Anna Suna eat something and half all night. Peter Varitas në qorsin, Bërbanki Arbat Banket Hall, Valentine's Day, Vitamina Kumbi Het, Tomseri Hamach, Zangaharek, Rusa Stanum, Ut Inarut Xanhink, Utarut Xanerku, Hisunhink, Hisunhink, Amanum Ut Mekut, Chorsarut Sunchors, Hisunhink, Hisunhink, Kamecelek, Gerek WCAT, Stars Gatik Art Ketcom, Yev Gerek WCAT, It's My Seat Ketcom. Ասում ենք առաջ եվ այսպես դիմավորեք մուլտիվիտամիններ Արմուշ եւ Վաչե։ Այո, եւ շտապում եք ներկայացնել Այո, ես ու Արմուշ այստեղ ենք, որպեսզի ներկայացնենք մուլտիվիտամիններ եւ սիրով առաջին մուլտիվիտամինը։ Իրավիճակ քաղմասում։ Բանո լավել, բանո տավալից մեծենակ։ Ցավը տարեմ։ Ես ինձ, այո։ Ես ինձ կորա կնիկս կորելա։ Դու ի՞նչ գալի բանեմ գալիս անկանք մոտակայքը դու ի՞նչ կնիկս որոշալու չկա։ Լավ, մի վարքան քաղաքացի, մի վարքան հանգիստ, ավելի հանգիստ, ասեք ձեր կնոջ դիմագծերը ո՞նց են, մենք կազմենք ֆոտոռոբոտը, խնդրեմ, ասեք, ահա։ Ուրեմն ցավը տալեմ չալս էս ծուրը։ Չանը ծուր, ահա։ Մի աչքը նայում ա մասի սարին։ Մի աչքը նայում ա մասի սարին։ Մի աչքը նայում ա մասի սարին նայող աչքին։ Ահա։ Քիթը, քիթը ուրեմն ցենց երկար ո՞նց որ բենզինի պիստոլետ լի։ Ահա։ Ակաշներն են ոնց որ լակատրելի, խնդրում եմ քթեք էլի կգաս։ Որ այդ ցավը տանեմ ռադարը թույթա հազիվ կորել ար հեսի գիշերը։ Հաջորդ մուրցին ուրեմն պատկերացրեք կինը եւ ամուսինը։ Աղջու ես քոտ ինչ ամուսնացել եմ, լյուսորվանից դու ինձ խանգարում ես միջև այսօր։ Բայց ինչ է արել։ Որ ո՞նց ինչ ես արել։ Որ անգերությանս մեջ մտար խանգարեցին շախ ծրվան գնացին, ասի գործոս վաղեմ աշխատանքի ուզում եմ եկար մտար խանգարեցին շախ հետ հոզմիշ է լավ, ուզում եի կարիերայով զբաղվել, խանգարեցին, արա ինչ ամուսնացել ես, դու ինձ խանգարում ես վաղ սիրտս մերը։ Կյանք, բայ կյանք իսի չղավ, մի մերի կյանք, մի մերի կյանք, մի մերի կյանք! Որ ալը նայի որելի խանգարվել չէ թողում մերն է վարա! Հաջորդ իրավիճակը, տանը, հայր և որդի։ Պապջան բարի օր։ Հլը հետ արի արա։ Հա, պապ ջան։ Ես խմած ես արա։ Չէ, պապ ջան։ Հլա հետ արա։ Հա, պապ ջան։ Ես տղեկով բանման եք ծխի արա։ Չէ, պապ ջան, չէ, պապ ջան։ Հլա հետ արա։ Հա, պապ ջան։ Ռես նարկոցիկ, մարկոցիկ ես օգտագործում։ Չէ, պապ ջան։ Դե լավ գնա։ Հա, պապ ջան։ Չէ, պապ ջան։ Հա, պապ ջան։ Շարունակում եք, հաջորդ իրավիճակ ուրեմն պատկերացրեք մի երիտասարդ, որոշում է ընդունվել թատերական ինստիտուտ և այսպես թատերական ինստիտուտի շենքի դիմաց։ Բարև ձեզ, ես ուզում եմ ընդունվեմ մեզ ձեր թատերական ինստիտուտը։ Լսիր այ փոքրոքի, այ չղջին, դու երբևիցե գիտես Շեքսպիրն ով է, Համլետ, Պապասյան, Պապասյան, ինչ գիտես դու, որ Համլետը խաղացել է լսիր, այ տղա, այ խղճուկ, դու անգամ Ստանիսլավսկին չգիտես ով է, դերասանի աշխատանքի իր վրա դու ընթերցել ես երբևիցե, որ դու ուզում ես ընդունվել թատերական ինստիտուտ, հա-հա։
Լավ, հիմա չեմ կարա ընդունվեմ պարոն տնորեն։ Պարոն տնորեն։ Տնորենը վերևում է, իսկ ես պահակն եմ, պահակը։ Շնորհակալություն ձեզ հետ էին մուլտիվիտամինները Արմուշը։ Եվ Աչեր։